դա ոչ միայն օրենսդիր մարմնին է վերաբերում, դա վերաբերում է ամբողջ պետական ապարատին, այսինքն հանրային ծառայողները կամ հանրային ծառայության պաշտոն զբաղեցնող անձինք, Հայաստանի Հանրապետության անկախության տոնի արդիվ, որպես պետության կողմից ուրեմն խրախուսում ստացել են գումար տարբեր չափերի, կախված ըստ իրենց զբաղեցրած պաշտոնից։ Թեև որքան պարգևավճար է ստանալու անկախության տոնի կապակցությամբ, Իշխող Խմբակցության պատգամավորը չի նշում։ Ընդդիմադիր իր պատգամավորների հրապարակած թվերից պարզ է դառնում, որ պատգամավորներից յուրաքանչյուրը ստացել է 350,000-ից մինչև 380,000 դրամ։ Ընդդիմադիր խմբակցությունները հայտարարեցին, որ հրաժարվելու են իրենց պարգևավճարներից։ Հայաստան խմբակցության պատգամավոր ազգային ժողովի փոխնախագահ Իշխան Սաղաթելյանը խմբակցության անունից հայտարարեց. «Սոցիալական այսքան շատ խնդիրներ ունեցող երկրում պարգևավճարները անընդունելի են։ Իրենք բոլոր միջոցները կամ կվերադարձեն պետական բյուջե, կամ կուղեն սահմանամերձ համայնքներին»։ Սա մեր համար անընդունելի է։ Հայաստան Դաշնքի անունից հայտարարում ենք, որ այդ պարգևավճարներից մենք չենք օգտվելու, դա անընդունելի և դատապարտելի է, երբ որ երկրում կան սոցիալական ծանր խնդիրներ, կան 10,000-ից ավել վիավորներ, հաշվանդամներ, և այս իրավիճակում շարունակում են պետական պաշտոնյաները, այդ թվում նաև ազգային ժողովի պատգամավորները ստանալ պարգևավճար։ Քիչ անց հայտարարություն տարածեց նաև պատիվ ունեմ խմբակցությունը։ Արցախյան վերջին պատերազմի հետևանքով զոհվել են հազարավոր հայորդիներ, որոնցից շատեր ընտանիքի միակ կերակրողն էին։ Պատերազմի հազարավոր մասնակիցներ մինչ օրս կարիք ունեն որակյալ բժշկական օգնության։ Հրատապ լուծումներ պահանջող սոցիալական այլ խնդիրներ մատնանշելով, խմբակցությունը հայտարարում է, որ փոխանցված պարգևավճարները ուղղելու է այդ խնդիրներին լուծմանը։ Առաջին իր պարգևավճարից հրաժարվեց խմբակցության առաջնորդ Արթուր Վանեցյանը։ Նա իր հաշվին փոխանցված 365,000 դրամը փոխանցել է զինվորի տուն վերականգնողական կենտրոնին։ Քաղաքացիական պայմանագրի պատգամավորներից հետաքրքրվեցինք, արդյոք պատրաստվում են հետևել ընդդիմադիր գործիչների օրինակին։ Իշխող խմբակցության ներկայացուցիչները նախընտրեցին չհրապարակել իրենց ծրագրերը, Հովիկ Աղազարյանն էլ հստակ ասաց. «Ոչ»։ Իշխանականների պատասխաններում կարմիր գծով անցնում էին նույն թեզերը. Նախ, որ իրենք բարեկորցություն են անում առանց հրապարակելու, երկրորդ, իրենք այնքան հարուստ չեն, որքան ընդդիմադիրները։ Դա իրանց իրավունքն է, ավելին չեն ցանկանում մեկնաբանել։ Հետ պատերազմական վիճակում դուք ճիշտ եք համարում, որ այդ չափի պարգևավճարներ ստանան։ Չեն մեկնաբանելու ավելին։ Դուք ինքներդ որպես պատգամավոր պատրաստ եք նույն նպատակով հրաժարվել ձեր պարգևավճարից։ Ոչ։ Ինչու՞։ Ես չունեմ իրենց հնարավորությունները։ Ուղաթիռով տեղիստեղ գնալու։ Ո՞վ է օրինակ ուղաթիռով տեղիստեղ գնացել։ Ուրեմն Վահե Հակոբյանը։ Պարոն Աղազարյան, բայց այնտեղ բոլորն են, որ ուղաթիռով տեղիստեղ են գնում։ Դե հիմա իրենք հերոս են, ես հերոս չեմ։ Դուք ինչ կարծիք ունեք հետ պատերազմյան վիճակում, ճիշտ է, որ պատգամավորներն այդչափ պարգևավճար ստանան։ Ես կարող եմ ասել, որ իրենց տեսակետը իրավունք ունի այդպես ոչված գոյություն ունենալ։ Էնպես չէ, որ իրանք շատ տարօր իրանք կամ արտարուն բան են ասում, բայց դա իրենց տեսակետն է։ Հիմա ազգային ժողովի ղեկավարությունը իր դիսկուրսը ունի, ես կապակցությամբ ավելի լավ այդ հարցերը իրանք կուզեկել, որ ես չեմ կարող ասել։ Կարող է ուղարկել զինվորի տուն, ուզես ոչինչ չասեմ այդ մասին, օրինակի համար, դա կներեք, ձեզ վերաբերելի հարց չի։ Ես մի քանի անգամ բազմաթիվ անգամներ Ազատյանների ֆոնդին բան եմ արել, փոխանցում եմ արել այդ մասին, ոչ մի տեղ չհրապարակելու, ոչ էլ բան, ինչի՞ պետք է այս անգամ հրապարակեմ։ Ֆրակցիան կարող է գլուխը պատին տա, ես էլ պիտի գլուխս պատին տամ, չհասկացա։ Այդպես էլ բան։